Սեպտեմբերի 29-ին Նինոց Մինդայի շրջանի փոքր Գոնդուրա գյուղի Սուրբ Խևոնդյանց վերակառուցված եկեղեցում տեղի ունեցավ եկեղեցու բացման և ուծման արարողություն։ Գերաշնորհ վարդապետ Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը և Սուրբ Էջմիածնի առաջնորդական փոխանորդ Մուշեղ Բաբայանը նախ ուծեցին զանգը, ապա այն տեղադրեցին եկեղեցու զանգակատանը։ Այնուհետև ոտվեց եկեղեցու դուրը և հավատացյալ ժողովուրդն առաջին անգամ ոտք դրեց եկեղեցի։ Նշենք, որ Սուրբ Խևոնդյանց եկեղեցու վերանորոգման և վերակառուցման աշխատանքներն իր վրա է վերցրել փոքր Գոնդուրա գյուղի բնակիչ բարերար Տաճատ Վարդապետյանը։ Մեր գյուղը հիմնվել է 1829 թվականին։ Մեզ Թուրքիայից օրակսորել են, 29-ից 30 թիվը հիմնավորել է մեր գյուղը։ Եկեղեցին սկսել են 6 տարի անց շինել է, 35 թվին սկսել են եկեղեցի շինարարությունը։ Շինարարությունը հիմնականում երել են հույները, ես քարի գործը, բայց մյուսը, կարիշե, ծածկե, բանես, լրիվ երել են գյուղի բնակիչները։ Ուստամանուկ են կսեն, իդի մարդիկ ուժեղ պատի գործ են էրե, իդոնք են էրե իդի գործը։ Հիմա եկեղեցին մեր գյուղի համար շատ մեզ նշանակություն ունեն։ Ես որվադ Մեր գյուղացիները հիմնականում բոլորը հրավիրվածները, չհրավիրվածները, բոլորը ներկայացել են այս գյուղի եկեղեցու բացմանը։ Ու մենք բոլորս պետք է այսօր այս արարողությանը ներկայացնենք, ու արարողությունը շարունակենք ամեն տարի, երևի ես գիտեմ, թե այսօր պիտի անենք մեր գյուղի օրը։ Ունենք մենք շատ բարերարներ, որոնք հիմա գալիս են, օգնում են, որը լուստրան է գախե, Սարկիսյան եղբայրներ է, մնացականը և դիքրանը, Արարատ Տոներյանը ստեղ կատարել է մեծ գործ, կամեքաներից բռնած, ին խալուց բռնած, ին բոլոր մանրմուններ բաներից լերվ, ես եկող տեղեք է, բոլորը հիմնականում մասնիկ թողնենք, ստեղ որ գնան, բայց հիմնական կատարողը բարերարը Տաճատ Վարդապետյանն է, դիքրան Հովսեփյանը հենց հիմքը դրեց աշխատանքի, ենտեղան աշխատանքը կատարեց, ու նրա հետ էլի կատարեցին աշխատանքը Հովսեփյան Արդուշը, Հովսեփյան Վարուժանը, Հովսեփյան Բենիգը, Հովսեփյան Արայիգը, այստեղեկն են հիմնականում, բայց գյուղից գյուղացիներից հա ինչ-որ օգնության կարիք կար, մենք օգնում ենք, բոլորս էլ։ Փոքր Գոնդուրա գյուղում գտնվող եկեղեցին գործում է 1968 թվականից, սակայն ԽՍՀՄ-ի փլուզումից հետո այն փակվել էր և միայն 2 տարի առաջ սկսվեցին վերանորոգման աշխատանքները։ Եկեղեցու ոտման և բացման արարողության ներկա էին գտնվում Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հնզել Մկոյանը, քաղաքապետ Անիվարդ Մոսոյանը, Սակրեբուլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանը և այլ հանրային ծառայողներ։ Հրավիրված էին հյուրեր ինչպես ախալքալաքի մունիցիպալիտետից, այնպես էլ Հայաստանից և Ռուսաստանից։ Այսօր մենք բոլորս միասին
Իշնորիվ մեր նվիրյան զավակների մեր սուրբ եկեղեցու, Աստուծո տան դռներ ենք բացել ձեր առջև, այս համայնքի առջև, ի պահպանություն, ի խնամություն, Գոնդուրա համայնքի և ինչու չէ նաև ողջ տարածաշրջանի համար, որովհետև Սուրբ Գևորգյանց անունը կրող այս եկեղեցին, որը պիտի դառնա առաջամատիկը, ինչպես եղան Սուրբ Գևորգյանց քահանա հայրերը մեր Սուրբ եկեղեցվով նվիրյալ ծառայության անդաստանիցն է, պիտի լինի ի պահպանություն համայն հավատացելոց և փոքր Գոնդուրա համայնքի գյուղի բնակիչների համար։ Մեծ երազանք և տեսիք է եղել Դիար Տաճատ Վարդապետյանի և իրեն ընտանիքի և իր ոժանդակ բոլոր ընկերների և համայնքի ողջ ժողովրդի, որ օրերից մի օր վեր հառնի ավերակներից այս Սուրբ եկեղեցին և այսօր փառք և գոհություն Աստուծո մեր սիրելի Վարդան Սրբազանի աչի ոցմամբ և օրհնությամբ Սուրբ Գևորգյանց մայր եկեղեցին իր դռները բացել է ձեր առջև։ Սա մեզ համար շատ մեծ ուրախություն և ցնծություն է, որ այսօր մենք փոքր Գոնդուրա համայնքում բացում ենք Սուրբ Գևորգյանց, վերաբացում, վերաոցում ենք Սուրբ Գևորգյանց եկեղեցին։ Անշուշտ, միանշանակ, սա այն ճանապարհն է, որի միջոցով անցնելով մեր ժողովուրդը պետք է ունենա ծաղկուն, շեն, հայրենանվեր կյանք։ Ջավախ աշխարհը օրհնաբեր է մեզ համար։ Ջավախ աշխարհը իր բյուր եկեղեցիներով մեզ առաջնորդում է դեպի փրկություն և դեպի հավիտենականություն։ Եվ այսօր այս նվիրական օրը ազգիս հայոց հայրապետի նորին սուրբոցություն Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ մեր սիրելի Վարդան Սրբազանի սուրբ աչի դրոշմամբ Սուրբ Գևորգյանց եկեղեցին իր դռները բացեց հավատացելուց առջև։ Եվ այս եկեղեցին պիտի լինի ի պայծառություն, ի շենացում ջավախ աշխարհի և Գոնդուրա համայնքի։ Թող Աստված օրհնի մեզ բոլորիս, թող Աստված հաստատուն պահի ջավախ աշխարհը, թող Աստված հաստատուն պահի, միասնական պահի մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք մեր հավատքով զորացած, մեր սուրբ եկեղեցու առաջնորդությամբ և ամենակարևորը, մեր բոլորի միասնականությամբ քայլենք դեպի հավիտենականություն և դեպի փրկություն։ Նորակառուց եկեղեցին իր դռներն էր բացել հավատավոր ժողովրդի առաջ, համախմբելով համագյուղացիներին և բազմաթիվ հյուրերին։ Եկեղեցին մի սրբավայր է, որտեղ կատարվում է սուրբ արարողություններ մկրտության, ամուսնության, կնունքի և հոգեհանգստի համար։ Եկեղեցին ժողով է հավատացյալների, որոնք մեկ հավատքով և մեկ մկրտությամբ կապված են Քրիստոսին, մեկ հաստատուն հույսով ակնկալում են փրկություն և աստվածային երանական տեսություն։ Յուրաքանչյուր հոգևորականի համար, մասնավորաբար յուրաքանչյուր եպիսկոպոսի համար մեծ օրհնություն է, երբ իր ձեռքերը հերթական անգամ մեռոնում է, որպեսզի անշունչ պատերը եկեղեցական օծի սրբագործի և Սուրբ Հոգու շնորհներ իջեցնի և Աստված գա բնակվի այն միջավայրի վրա, որտեղ որ առանձնացված է որպես եկեղեցական համալի լինել։ Մեզ համար այդ առումով մեծագույն ուրախության և հպարտության առաջին առումով առիթ է։ Երկրորդ կրկնակի է այդ ուրախությունը, որովհետև այս եկեղեցին կառուցվել կամ վերակառուցվել է և դռներն է բացել հաղթական և հերոսական ջավախ աշխարհում։ Այսօր ոչ միայն ոտք ենք դրել ջավախ աշխարհ Սուրբ Էջմիածնից, բերելով Սուրբ Էջմիածնի օրհնությունը, այլ նաև ու մանավանդ այստեղ մեր ձեռքով, անարժանության ձեռքով օծվում է այս Սուրբ եկեղեցին։ Ուստի շնորհավորում ենք, առաջին մեր խոսքը շնորհավորանքի խոսք է մեր ամենքին և մասնավորաբար ջավախ աշխարհի մեր հավատացյալներին և մանավանդ Գոնդուրա գյուղի բնակիչներին, որովհետև աջակիցների, բարերարների և նվիրատուների շնորհիվ, որոնց առաջնորդը մեր շատ սիրելի եկեղեցու բարեկամ Տաճատ Վարդապետյանն է, նրա առաջնորդությամբ այս եկեղեցին որպես պարգև
երկնային նվեր է տրվում այս համայնքի բնակիչներին։ Մի հուզախրով զգացմունք էր տիրել բարերարի Տաճատ Վարդապետյանի սրտում։ Նա դժվարությամբ էր թաքցնում իր երջանկության արցունքները։ Նրա կատարած աստվածային բարեգործությունը ներշնչում է մեծ հավատ դեպի եկեղեցին։ Աննկարագրելի զգացողություն վերապրեց նա այս առողությունների ընթացքում։ Թող Տիրոջ օրդությունն ու առատ ողորմությունն անպակաս լինեն ձեր կյանքից և ընտանեկան ձեր հարկից։ Շնոր յարմ մերո Հիսուսի Քրիստոսի և Սերն Աստուծո և հաղորդություն Հոգու Սրբո ընձեզ ամենեսին, ամեն։ Օրդությամբ Գարեգին երկրորդ կաթողիկոս ամենայն Հայոց, տվավ գիրս օրդության 24 սեպտեմբերի համիդյարն 2019 և իթվին Հայոց Ռանեկա է իմարյավանը Սրբոյջ միածնի ընդհամարավ 1954։ Շնորհավոր լինի, բոլորը ծափահարեք։ Ես մշտապես այստեղ եմ ապրում, այստեղ եմ ապրել, այստեղ եմ ապրում և այստեղ պիտի ապրեմ։ Եվ առանց չափազանության կարող եմ ասել, որ փոքր Գոնդուրակ գյուղի տարեգրության մեջ ամենատոնական օրն է այսօր, առանց չափազանության։ 1828-30 թվականներին Էրզրումի նահանգից վերաբնակեցված իմ համագյուղացիները, որոնք գաղթել են Էրզրումի Սալաձոր գյուղից, հիմնականում սալաձորցիներ են, իսկ մենք Վարդապետյաններս միջնատարի տաղերկու Դավիթ Սալաձորցու շառավիղներն ենք, ով հայտնի է տաղ կուսանց իր երկով։ Եվ այսօր տոնական օր է, վերադարձել են բոլոր փոքր գոնդուրացիները, գրեթե բոլոր, չասեմ բոլոր, հա, և տոնական մթնոլորտ է թևածում, այսօր վերաոցումն է Սուրբ Ղևոնդյաց եկեղեցու, որը արդեն 100 տարի և ավելի գտնվում էր կիսաավեր վիճակում, իսկ այսօր թե ինքներդ կարող եք ենթադրել, թե ինչպիսի ծնծություն է ապրում փոքր գոնդուրացին, և ուզում եմ իմ երախտիքը հնչեցնել նաև այն մարդկանց հասցեին, ովքեր իրենց շնորհակալ մեծարելի ներկայությամբ այսօր պատվում են այս սրբապատկան արարողությունը։ Եվ այսօր բացվում է այս Աստծո տունը, և համոզված եմ, որ նա ապակայում մեզ բոլորին պիտի աղոտկի կանչող զանգի ղողանջը բերի այստեղ, ու այսուհետ սկսվելու է հավիտենական մաքրման, ինքնամաքրման և ախտահանման արարողությունը։ Հոկտեմբերի 12-ին Սուրբ Ղևոնդյանց նորակառույց եկեղեցում Տեր Արմաշ Քահանա Պողոսյանը կկատարի եկեղեցու անխրանիկ պատարագը։ Վերակառուց եկեղեցու օծումից հետո տեղի ունեցավ դաշտահանդես, որին իրենց ելույթի խոսքով ներկայացան Հայաստանի Հանրապետությունից հրամանած մտավորականներ, գիտնականներ և բարձրաստիճան այրեր։ Այնուհետև ներկաներին իրենց գեղեցիկ կատարումներով ուրախացրեցին ճանաչված երգիչ և երգչուհիներ, ինչպես նաև Նինոց Մինդայի և ախալքալաքի մշակույթի տան պարի համույթները։